Ողջույն բոլորին, այս տեսանյութում մայիսի 7-ի լուսնային օրացույցն է։ Լուսինը կլինի այդ օրը 20 օրեկան, Հայաստանի համար 1 օր։ Սկսվում է մայիսի 6-ի գիշեր, լույս 7, ժամը 02:43 րոպեից, մինչև մայիսի 7-ի գիշեր, լույս 8, ժամը 03:06 րոպե։ Դրա համար Հայաստանի համար 1 օր, լուսնային 20-րդ օրն է։ Այսօր լուսինը կանգնած դիրք ունի երեկոյան ժամը 18:18 րոպեից մինչև մայիսի 8-ը ժամը 11:27 րոպե։ Մայիսի 7-ին լուսինը գտնվում է աճեղջյուր նշանում, ծնկները, հոդերը, ողնաշարը, մեջքի մկանները, ծնկան գլխիկը, ոսկորները, ջլերը, մաշկը, մազերը, փայծաղը և վեստիբուլյար ապարատը։ Մարմնի և օրգանների այս մասերը բավականին զգայուն են և ուշադրության կարիք ունեն։ Վիրահատություններ կարելի է, բայց ոչ նշածս օրգաններում։ Լուսնային 20-րդ օրվա խորհրդանիշը դա արծիվն է, կոկորդիլոսի պոչով անգղ արծիվ, որը նշանակում է կարիճ և աղեղնավոր նշանների համադրություն։ Ելք դեպի ամենաբարձր մակարդակը։ Օրվա կարգախոսը ակտիվ գործողություններ և արագ արդյունքներ կստանաք։ Օրվա գույները կապույտը միայն։ Օրվա քարերն են. կարմիր, яшман, գորնի խրուստալը և ջեսպիլիտը։ Լուսնային 20-րդ օրը հոգևոր օր է, որը պետք է անցկացնել տանը ընտանիքի հետ, հաջողության և երջանկության օր է նաև։ Օրը բարենպաստ է ցանկացած գործ ավարտին հասցնելու համար, սակայն հարկավոր է զսպել էմոցիաները։ Այսօր շատերը կարող են իրենց թմրած զգալ, կարծես ձեր առօրյա կյանքը չզգաք, օթերի մեջ լինեք։ Լուսնային 20-րդ օրը անհասկանալի կարոտի զգացում ենք ունենում։ Մի կողմ թողեք ձեր զայրույթը, հպարտությունը և նախանձը։ Այսօրը բարենպաստ է կարևոր գործեր անելու, ավարտելու և որոշումներ կայացնելու համար։ Բայց փոքր կենցաղային ամենօրյա խնդիրներ լուծելու համար օրն այնքան էլ հաջող չէ։ Ավելի լավ է այս ժամանակը նվիրել ավելի կարևոր ու նշանակալի նպատակներին։ Պետք է կենտրոնանալ միայն կարևոր նպատակի վրա և չտարվել մանրուքներով։ Մի արեք այնպիսի բան, որ մեծ էներգիա է պահանջում, հրաժարվեք լուրջ ֆիզիկական ծանրաբեռնվածությունից և ծանր սնունդից։ 20-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր չեն, հատկապես խոցելի են համարվում ուսի շեղբերն ու մեջքի վերին հատվածը։ Մի ծանրաբեռնեք այն, նաև խոցելի են նյարդային համակարգը, ստամոքսը և աչքերը։ Զգույշ պետք է լինել ըմբշամարտով, բռնցքամարտով, ծանրամարտով զբաղվողները։ Կարող է ճնշման ավելացում լինել, նույնիսկ գիտակցության կորուստ։ Այսօր օգտակար է կոլեկտիվ սպորտային միջոցառումների անցկացումը, փոխանցումավազք, ֆուտբոլային խաղեր և սպորտային յուրաքանչյուր մրցում։ Հղիություն և բեղմնավորում։ Այսօրը բեղմնավորված երեխան ամբողջ կյանքում կձգտի հասնել իր իդեալին և իր առջև կդնի ավելի ու ավելի բարձր նպատակներ։ Նրանք հեշտությամբ են տիրապետում աստղաբանությանը և հաճախ դառնում են էքստրասենսներ։ Այսօրվա ծնվածները այն մարդիկ են, ովքեր իրենց զոհաբերում են հանուն աշխատանքի։ Իրենք հպարտ և դիմացկուն բնավորությամբ անձնավորություն են, որոնք կարող են առաջնորդել ուրիշներին։ Նրանք կարող են դառնալ աստղ, ճանաչված մարդ։ Հաճախ այսօր ծնվում են իսկական նվիրյալներ, ովքեր ապրում են հանուն գաղափարի և պատրաստ են ամեն ինչ զոհել հանուն դրա։ Վատագույն դեպքում այսօր ծնված մարդուն կարող է հետապնդել անառակ որդի բարդույթը։ Նրանք հաճախ լինում են զայրացած դեմքով, անզիջում և ոչ համակրելի մարդիկ։ Սանրվածք։ Ինքնավստահության որոշակի անկում կարող է ունենաք։ Այս իրավիճակից իդեալական ելքը կլինի սանրվածքի գլոբալ փոփոխությունը։ Դուք կարող եք գնալ վարսավիրանոց և ձեզ հանձնել պրոֆեսիոնալին, որպեսզի նա նոր սանրվածք ստանա ձեզ համար։ Կամ դուք կարող եք կտրել ձեր մազերը առնվազն 1 թել տանը, այդ դեպքում ցավոտ մտքերը կհեռանան ձեզանից։ Երկրորդ, ձեր տեսողական համակարգի վիճակը կբարելավի։ Երրորդ, դուք նոր հայացքով կնայեք ինքներդ ձեզ և ձեզ շրջապատող աշխարհին։ Վերջապես կսկսեք ինքներդ ձեզ դուրս գալ։ Մազերի ներկում։ Այսօր ձեռնպահ մնացեք, մազերը ներկելու կարիք չկա։ Դրանից ոչ մի լավ բան չի լինի, անկախ նրանից բնական թե արհեստական ներկերով եք ներկելու։ Այսօրվա անհաջող երանգը կփչացնի ձեր տրամադրությունը, որը չի վերականգնվի նաև հաջորդ շաբաթ։
Բիզնես եւ աշխատանք։ 20-րդ լուսնային օրվա բոլոր ձեռնարկումները հաջող կլինեն։ Եթե անկախ լինեք եւ վստահ լինեք ինքներդ ձեզ վրա եւ այն ամենի, ինչ անում եք։ Լավագույն օրերից է նոր աշխատանքի տեղափոխվելու, ինչպես նաեւ մասնագիտություն ընտրելու համար։ Այն ամենը, ինչ ձեռնարկվում է լուսնային 20-րդ օրը, ուղեկցվում է հաջողությամբ եւ հաջողություն է բերում։ Նպատակ ընտրելով մի կասկածեք ու երկմտեք։ Կարող եք իրականացնել ցանկացած ֆինանսական գործարք։ Աշխատել անշարժ գույքի հետ, պայմանագրեր կնքել, նոր ծանոթություններ ու կապեր հաստատել։ Եթե լուսնային օրվա էներգիան համընկնում է ցուլում լուսնի էներգիայի հետ, ցավոք չի համապատասխանում, ապա դա կօգնի գումար ներգրավել։ Շտապեք բացել բանկային հաշիվ, սկսեք ցանկացած գործ, ամեն ինչ հաջող կլինի, պարզապես գործեք դանդաղ։ Եթե ձեր գործընկերների հետ լինեք հպարտ եւ ինքնահավան, ապա կարող եք փչացնել հարաբերությունները ընկերների եւ գործընկերների հետ։ Կարող եք կորցնել այն ամենը, ինչ կուտակել եք։ Շատ լավ օր է ծառերի եւ բազմամյա բույսեր տնկելու համար, լավ օր է տուն կառուցելու համար։ Անձնական կյանք։ Եթե ձեզ միանգամից երկու երիտասարդ ամուսնության առաջարկ են արել եւ դուք ընտրության առջեւ եք կանգնած, թե ում հետ ամուսնանալ, ապա ընտրեք լուսնային 20-րդ օրը։ Այսօրը կխուսափեք սխալներից, քանի որ այսօրը մենք հստակ տեսնում ենք մեր նպատակը եւ հստակ կանխատեսում մեր իսկ ընտրության հետևանքները։ Հիանալի ժամանակ է ռոմանտիկ եւ սիրային հանդիպումների համար։ Այսպիսի օրը մարդիկ իրար շատ հեշտ են հասկանում։ Էզոտերիզմ լավ օր է մեդիտացիայի համար։ Նրանք, ովքեր կարողանում են կարդալ տիեզերքից եկող նշանները, ապա այս օրը այդ օրն է, որ կկարողանաք տեսնել։ Երազները ոչինչ չեն նշանակում։ Միայն կարևոր են այն երազները, որոնք քնելուց առաջ ցանկացել եք տեսնել։ Դրանք շատ արագ կկատարվեն։ Եվ իհարկե 20-րդ լուսնային օրվա հավելյալ քարերը եւս Յաշման, բոլոր յաշմաները պահպանիչ քարեր են, նրանք տարբեր էներգիաներ ունեն մեկ ամբողջության մեջ։ Իրանք ունեն այդ հատկությունը, որպեսզի միավորեն մեկ ամբողջության մեջ։ Յաշման օգնում է միայն նրանց, ովքեր պատրաստ են աշխատել իրենց վրա։ Ինչ կարելի անել այս լուսնային օրը։ Բարդ խնդիրների լուծում, նոր նախագծերի մեկնարկ, բաներ, որոնք կտևեն ոչ ավելի քան 1 օր, զանգվածային միջոցառումների մասնակցել տոների, ծանոթություն եւ հաղորդակցություն, շփում, աշխատանքի տեղափոխություն, առաջխաղացում եւ ֆինանսական գործարքներ։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը։ Ակտիվ ֆիզիկական գործունեությունից, կարմիր մսի օգտագործումից։ Լուսնային 20-րդ օրը բարենպաստ է, իհարկե այս օրը բարենպաստ է, որսալ գայլաձուկ, պերճ։ Նաև բարենպաստ է ստոմատոլոգի մոտ այցելել, նիհարելու համար, այցելել բաղնիք հատուկ նպատակի համար։ Նաև դեմքի մաքրման համար է լավ։ Բարենպաստ է նաև վարձով տարածք վերցնել կամ բնակարան վերցնել, կենցաղային տեխնիկա գնել, ասեղնագործության համար է բարենպաստ եւ սափրվելու համար է բարենպաստ։ Իսկ այգեգործության համար բարենպաստ է բուժիչ բույսերը հավաքել, բույսեր տնկել, ջրել։ Բարենպաստ է նաև մարինացնել վարունգը, մարինացնել գազար տնկել, ծաղիկներ տնկել, բանջարեղենի պատրաստում, տեղափոխություն եւ սենյակային բույսերի կտրման համար է բարենպաստ։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։